Kaytaları çürük senin mayıda. Asıl formalite biliyorum Tony. Ya kondursa amı çalış. Bazı ikide gavi bedutiyan tranken alır çümer. Zukahiyet imtihanı. Yer kalı var bedütünü, çiğin tünü. Uremin duzun bedke kitin yazı. Tarşıya yek eksegen hamak kumarı bedkeli, yer yek eksegen hamak kumarı yerin var bedke içesine. Az vehaparin garzi ki inçe, vehaparin garzi ki inçe. Mezit togazı. Sezi çıkaz. Az ansiz çe. İmtihanur, hamak ki. Bekçan da bir diye gerece hamak kumarı. Hamak ki, yer yek eksegen hamak kumarı. Bekçan mi hirajar velük var, hiç Türkiye'yi tarafsızım, aydınlığın ne var ettiğin Hayastan'ı tarafsızım. Haykırdan patlamış atıkların zararlıcıyım, verandırıldım, varsın. Masna burada biz koska diğer bekleriz Türkiye'ye arayacak yerler çok. Aslında bir kuvvet anı bir sanzam yerlerle maçlar, masna çelim, basmanı yer var. Zırh çelim, aynı zamanda kuvvet kapı çosman bayrağı gibi. Orada ne şey var? 1 milyon lira. İnternet kramasın, 1 milyon lira, ay hamayın değil mi? Kırk hiç azgalına hima çeyim hiç. Şöyle çeyim, ben çeyim, ben çeyim, ben Amerika kalsın. Ne olsun, yes avaktan hapsız. Yes zırt etsi, yüz, hay, bari yarı he. Yev hapsırı, hay kakan, ne patri yarkısını ilişkanı ve masnak tutsun unetsel. Boç mu yayın finans kakan arın o? Aile, ıntan rapes, vera batman, ays norokman, ıntan rapes, ay boçun evtiyan. Hay bari yarı, neşet yes uvaki azgalına çamışım. Ben çeyim kalsın, bakır hiç yer alın hasta. Sizleri parayla. Amerika kaçok yesin. Avrupa kaçok uruşta gayın hoşu adına bir kaçok tıra mamak uvi yesin. Ayo, mek yarotu yes bu da misal. Bay Demir'e. Yerek milyonu, mek milyon iki de var. Yergü milyon bol isimler haman keçünler. Boça bal yakaran onlar. Hadi bak, müdürdeş anlı parla rakmıyım. Müdürdeş her şimşek asumiz. Hadi, müdürdeş anlı parla rakmıyım. Yemek milyon dövük parla rakmıyım. Amenin şart parçıl kendi bu, nevet de bu, anlar. Boz hayasansın. Yumak geçim, hayrı için azar dolar. Hayasansı? Ay ay, parıran mı ne? Veya parına parıran ne? Bir kısmı kayın. Amenin şart meç kumardı bu mu? 100 milyonov, 500 milyon tıra mı? Ben kaçın Amerika'ya, kaçın Hollanda'ya. Çarşar durayım, yap hava kesin. İz arama dışarı çıktım, Bay Demir çıkınak gitme lan diye geldim. Yarı sun dali çıkıp, Mesuba'daki sıçanı çıkarı vatan doğru ki diye geldim. İyim sıçanı diye yap, amicaz han takım kazmesi, tarayın korsan etmeyiz, aşkadıysak, yapar çok güzel. İmam bu çıkarı rızası bu, anam tır pazarını masçı o mesela. Zerik, haydar. Haydarlar için çeto Erdoğan'a zeşmur akar için haydar. İnçaydar, bu boç. Շնորհակալություն Էրդողանը չի հայտնել։ Համենք ինչ ստացավ ձեր այդ հայտարարությունից հետո։ Ոչ, քնահատողներն են եղան։ Ոչ, քնահատողներն են եղան։ Ներկություն։
600 քնահատողներ նա եղան։ Արտասահմանի մեջ է քնահատողներ եղան։ Որ ճիշտ արել եք ասեցի այսպեսի բան։ Շատ ճիշտ արել եք ասեցի։ Այո։ Մի հոգի։ Շուտեմ խոդ։ Ոչ մի հոգի, ոչ 10 հոգի։ Ճիշտ եք արել, որ ասել եք։ Ճիշտ է, ճիշտ ժամանակին քրել ես։ Այսպեսի քրությունը կատարել եմ։ Իսկ եթե չգրեիք, ի՞նչ կլիներ։ Ոչինչ։ Բան չգրեիք, ի՞նչ կլիներ։ Այսինքն այն ադեմ միջազգային համայնքի շահից ինչ չէ։ Մեկ բան, այն ադեմ միջազգային մեր բադյակները բադավոր չէին քրելու, բայց քրեցին։ Լսել եք, բադավորությունը լսքան, չէ՞։ Մեր սուրբ աճկերը շնորհբադյակն է չկրել հատկ առաջ բան։ Ժամանակաշրջանը բոլորովին այլ էր եւ այդ կերպ չեն գրել։ Ես նոր ասի չէ, ինչ ժամանակաշրջանում են գրել։ Բայց գրել են ժամանակաշրջանը սա բան չի։ Գրել եք այն ժամանակաշրջան, երբ որ Թուրքիան ամեն կետ ուզում է ցույց տալ, որ ինչպիսի ազատ, ինչպիսի ազգություն։ Բոլոր բադյակարանի համար ժամանակաշրջան չի գա։ Իր բադագանցու 100 տարի այդպես արել են եւ մենք բադավոր կատպես շարունակել։ Սրբազան հայ, ներողություն, հիմա դուք ասացիք, որ շատ ուզում եք դուք ձեր անձը իշխանությունների կողմից, ապտոմանի կողմից։ Ապտոմանի ես ճաշեցի։ Դուք կապեցիք, կապեցիք։ Գաբերունը դապեր պանե։ Ինչ է կարծում Սրբազան հայ, արդյոք իշխանությունը պատրիարքի դերում ձեզ է տեսնում։ Ապտոմանի արդահայտումը չի եղած մինչև այսօր։ Ես ձեր հարցումը, ինչ է կարծում, արդյոք իշխանությունը ձեզ տեսնում է պատրիարքի դերում նաև հետագա։ Ոչ։ Այդպես բանը լանը փոլո տեխնազունները վրան ձեր, միան աթեշան թողմրա բիզեսը։ Բայց բոլոր տեխնատուրները դեռ չունեն։ Ձեր ինչպես եք վերաբերում այն հարցին, որ Արամ առաջին կաթողիկոսը դիմել էր Թուրքիայի ծամանդրական դատարան, Սիսի կաթողիկոսարանի, ահա, Սիսի նստավայրը պահանջել։ Այդ իրենց հարցն է։ Այդ որ Թուրքիա ծամանդրության գոմը մերժվեց ավարտը։ Ոքյան գնում Եվրոպան ամերժեց։ Դուք ճիշտ եք համարում, որ մերժվեց, պետք է պահանջել։ Ինչու այս ասում ինձ հարցին, երբ որ Թուրքիա գմերժեն նրանություն, ես ասած չպերի։ Երբ որ Եվրոպան Գմերջը, դաչեք եվրոպական միջտը հատուցեք։ Ճիշտ է կարել։ Դուք որպես Պոլսո պատրիարքական փոխանորդ ընդունված իշխանության կողմից, նաև համայնքի կողմից ի՞նչ է կարելի։ Իշխանության կողմը առանց գենատուտակի ես իշխանության բարի մի կորզածեք։ Ես իշխանության մարդ չեմ։ Իմ համայնքի մարդ։ Սրբազան հայ, համայնքի մարդ լինելով հանդերձ ի՞նչ է կարծում Սիսի կաթողիկոսավարը։ Պետք է վերադարձվեք մեջ ընտանիքի միջոցով։ Նայեցեք։ Մենք 15-ին առաջ մոդավրը 2006 100 եկեղեցիներ ունեին, այսօր 42 եկեղեցի ունեն։ Մեկ հողը դալը 7 դալը, գնշանակը որ 2006 100 եկեղեցին մեծի 7 պետք է դարձնեն։ Մեր պատմություն աչկա, որոն 1000-ի մոտ մզգիտ եղած են, թբրոց եղած են, թանկարան եղած են, այս բոլորը վսահապար նկատի ունեցած են և մերժած են։